Մեծ ուշադրությամբ կարդացել եմ ներկայացված ծրագիրը, նույն ուշադրությամբ նաև լսում էի ելույթը և նաև հարց ու պատասխանի ընթացքում հնչեցված մտքերը։ Եվ եկել եմ այն եզրակացության, որ դուք ինձ թվում է շփոթվել եք ստեղ գալու հարցում, բացի դրանից, որ մենք մեր կանոնակարգով հիմա այլ հարց պիտի քննարկեինք, հանձնաժողովի նախագահի ընտրություն և հիմա ձեր ստեղ գտնվելու օրը չէր, բացի դրանից այդ ծրագրով, այդ ելույթով, այդ մտքերով ես կարծում եմ, որ դուք պետք է ներկայանաք քննչական կոմիտեի հատկապես կարևորագույն գործերով քննիչին։ Եվ մեր երկրում ոչ թե պետք է ձեզ պատգամավորները հարցեր տան, այլ հատկապես կարևորագույն գործերով քննիչը, որովհետև ձեր ծրագիրը, ձեր հնչեցրած մտքերը, դատողությունները, դրանք երկրի անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանադրական կարգի տապալման մի հատ համալիր ամբողջություն է։ Եթե դա համադրենք նաև ձեր 8-ամյա գործունեության հետ, պատկերը ամբողջանում է։ Հիմա հարցը, կասեք սահմանադրության և կառավարության կառուցվածքի և գործունեության կարգի մասին որ օրենքն է ձեզ իրավունք տալի համարակալել մեր պետությունները, խոսել ինչ-որ երրորդ հանրապետություն տապալելու, չորրորդ հանրապետություն ստեղծելու մասին, կամ իրականացնել այն նպատակները, որոնք դուք նպատակրել եք 61-րդ էջում ծրագրի, միջամտել կրոնական կազմակերպության ներքին կանոնական խնդիրներին, սահմանադրության և օրենքի որ հոդվածն է, խնդրում եմ վկայակոչեք հոդվածը և դրա նկարագրությունը, որը իրավունք է տալի ձեզ որպես հանրային ծառայողի նման ոտնձգություններ նախաձեռնել մեր պետականության և դրա կարևորագույն ինստիտուտների նկատմամբ։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ եթե շփոթվածության մասին խոսենք, կարծում եմ ձեր մասին պիտի խոսենք, որովհետև ինչքան հասկացա դեռ չեք կողմնորոշվել դահլիճի որ հատվածում պետք է նստեք, որ սենց այս տեմպերով որ գնա հաջորդ անգամ որ ես գամ արդեն միջանցքում եք նստած ելնելու, այնպես որ ձեզ է նախ պետք կողմնորոշվել, թե ինչա պետք անել։ Ինչ վերաբերվում է քննիչներին, ես գիտեք քննիչների հարցերին պատասխանել եմ, ավելին ես քննիչ հանձնաժողովի հարցերին եմ պատասխանել, ավելին ես բարձրագույն քննիչների քննիչի հարցին եմ պատասխանել, որը է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, և այս ընթացքում ոչ մի վայրկյան չեմ դադարել այդ հարցերին պատասխանելուց։ Ինչ վերաբերվում է ինչին, ով, որտեղ, երբ է իրավունք տալիս, դա մեր նախընտրական ծրագիրն է և ժողովրդից ստացած մանդատը, և մենք քաղաքական խոսույթներ ենք զարգացնում, որոնց նպատակը մեր պետության հարատևությունը ապահովելն է, մնացածն էլ ասեցի։ Արձագանք։ Հ, Ա, Ե, Է, Ջ, Է, Ն, Հա, Ե, հայերեն։ Ես իհարկե գիտեմ, որ դուք ֆրանկաֆոն եք և փայլուն տիրապետում եք նաև անգլերենի և ռուսերենի իջևանյան բարբառներին, բայց իմ հարցը հայերեն էր, որպեսզի դուք ասեք, թե մեր սահմանադրության և օրենքների որ դրույթների հիման վրա եք մշակում ձեր ծրագրերը և ով է ձեզ իրավունք տվել կործանելու հայկական պետականությունը և ով է իրավունք տվել ձեզ համարակալելու մեր պետությունը, որը համար չունի, այլ ունի անուն։ Այդ անվանումը Հայաստանի Հանրապետություն, մեր պետությունը ստացել է 1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով, որը այս տարի նաև պետական խորհրդանիշների տոն էր, որի կապակցությամբ դուք ոնց որ թե նույնիսկ համարձակություն չունեցաք ուղերձղելու։ Սահմանադրությունը վարչապետին տալիս է լիազորություն սահմանել կառավարության գործունեության հիմնական ուղղությունները, և եթե տրամաբանությամբ ուրեմն նախ դուք պետք է ասեք, թե նախորդի շրջանում սահմանադրության որ կետի համաձայն է օգտագործվել երրորդ հանրապետություն խոսույթը։ Այդ թվում դուք, այդ թվում ձեր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, այդ սահմանադրության այդ որ կետով, եթե որևէ քաղաքական կուսակցություն կամ որևէ պատգամավոր ունի իրավունք Հայաստանի Հանրապետությունը երրորդ հանրապետություն անվանել, առավել ևս վարչապետը և կառավարող մեծամասնությունը, որը ժողովրդից մանդատ է ստացել, իրավունք ունի չորրորդ հանրապետություն անվանել։ Այսինքն, այս այն դեպքն է, որ ասում է ձեր
աչքի գերանը չեք տեսնում, ուրիշի աչքի փուսն եք տեսնում։ Եվ երբ որ կպարզաբանեն երրորդ հանրապետություն, ես էլ եմ օգտագործել իմիջիալոց։ Այսինքն դա մեր քաղաքական խոսույթի սովորական մասն է եղել։ Ուրեմն գնանք այդ պարզաբանենք, հետո կանցնենք առաջ։